Անցնող շաբաթվա իրադարձությունների լուսաբանմամբ Գյումրու Պետական Մանկավարժական Ինստիտուտի լրագրի հերթական թողարկումն է եթերում բարի երեկո։ Շարունակվում են միջոցառումները Գյումրին ԱՊՀ երկրների 2013 թվականի մշակութային մայրաքաղաք ծրագրի շրջանակներում։ Հերթականը հայոց ազգային ուտեստի փառատոնն էր արևելյան և արևմտյան Հայաստանների տարբեր շրջանների կերակրատեսակների համտես ցուցադրումով։ Փառատոնային անցուդարձը մեր տեսանյութում։ Հայկական սեղանների ամենօրյա կերակրատեսակներից մինչև մոռացված ճաշատեսակներ մեկ վայրում նույն սեղանների վրա հայ ազգային ուտեստի փառատոնում նպատակով հավաքել եւ համալրել հայկական տոհմիկ ճաշերի բաղադրատոմսերը որպես նյութական մշակույթի կարևոր բաղադրիչներու ներկայացնել հանրությանը։ Մենք շարունակում ենք մեր փառատոնների շարքը, այսօր ներկայացնելու ենք արևելյան եւ արևմտյան Հայաստանների ազգային խոհանոց, մենք ունենք մի քանի տաղավարներ։ Մայրիկիս ճաշերը ուտիս եւ պասուց կերակուրներ արևելյան խոհանոց, արևմտյան խոհանոց, հատիկապաշտություն։ Այս անուններով տաղավարներում իրենց համու բույրով յուրաքանչյուր ճաշատեսակ մատուցվեց իր ծագումնաբանության պատմությամբ։ Չմոռացվեցին նաև հայկական ժողովրդական տոներին բնորոշ կերակրատեսակները տոների մասին կարճամփոփ հաղորդումներով։ Փառատոնի շրջանակներում անցկացվեց նաև միայնակ չթողնենք ծերերին խորագրով ակցիան։ Հրավեր ստացանք Մանկավարժական ինստիտուտից, որոնք ուզում էին ակցիային մասնակցենք։ Մենք այս սեղանով մասնակցել ենք այս ակցիային մեր ծերերի շնորհիվ։ Նրանք իրենց շնորհքն են ցուցաբերել այստեղ և ներկայացրել են մայրիկիս ճաշերը խորագրով իրենց ներկայացրած, իրենց պատրաստած ճաշերը։ Հայկական բոլոր տեսակի ուտելիքները ներկայացրել են այսպես ասած բարձր խորագրով։ Հալվա, հայկական հալվա, տնական յուղով, ալրով, կոշել են, միսոկլեսի պերել են։ Պանիրը շուրկ կտան, տակչորը կլեսեն, պանիրը կլեսեն, տակչորը կլեսեն, պանիրը կլեսեն, հետո պանիր խարջը պրտիչով կտեն։ Մանթը, հայկական մանթը, այո, սիսերով, խնգալի փոքր տեսակը սարկում ես, ջրով, նանայով, ինչ-որ պետք է համեմուկ մեջը դնում ես։ Մեծահասակներից ոչ պակաս խանդավառությամբ համտեսեցին ու մայրիկի մոռացված ճաշատեսակներին ծանոթացան նաև երիտասարդները։ Հայկական խոհանոցի քունագեղությունն անտարբեր չթողեց նաև Հանրապետության վարչապետի գլխավորած պատվիրակության անդամներին։ Փառատոնին իր խոհանոցային ավանդույթներով ու ողջ բազմազանությամբ ներկայացավ նաև Գյումրին որպես ավանդական արժեքների բնորան։ Իսկ որպես երկու Հայաստանների միասնության խորհրդանիշ, մեկ սկուտեղի վրա մատուցվեցին Վանատառեխն ու Սևանա իշխանը։ Ազգային ուտեստի փառատոնը սրբագործվեց նաև մատաղով, հայկական տոնն ուղեկցվեց նույնքան հայկական երգերով, պարային ու երաժշտական կատարումներով։ Փառատոնը ոչ միայն ազգային ոգուն նկարագրի ու ավանդույթի պահպանման նպատակ ուներ, այլև արևելյան և արևմտյան Հայաստանների ոգեղեն միասնության ինքնատիպ փառաբանում էր։ Լիլիթ Թովմասյան, Արտյոմ Ադամյան, ԿՊՄ-ի լրագիր։Հանրապետությունում ու նրա սահմաններից դուրս արվեստի ու մշակույթի վաստակավոր գործիչներից շատերի անունը կապված է Շիրակի մայր բուհի հետ։ Նրան շարքում էր նաև Ֆլորա Մարտիրոսյանը, ում անունը բուհի պատմության էջերում է։ Օրերս լրացավ հայկական ծովաստղիկի մահվան տարելիցը։ Լիդա Այվազյանի և Մերի Աղապաբյանի տեսանյութը անդրադարձ է երգչուհու անցած ճանապարհին։ Արդեն մեկ տարի է ինձ ծովաստղիկի սիրտը դադարել է բաբախել, մի ողջ սերունդ է կրթվել ու դասիրակվել նրա քնքուր ձայնի ելևէջների ներքո։ Մեծանուն երգչուհին հեռացավ, անավարտ թողնելով իր կյանքի ամենամեծ գործը, այլևս երբեք նախագիծը։ Ցեղասպանության մեկդարյա տարելիցին նվիրված նախաձեռնությունն ի շուրջ ներհամախմբել աշխարհահռչակ աստղերին՝ Ստիվի Ոնդերին, Չակա Կանին, Էրիկ Բենետին, Բոբի Բրաունին, Մայքլ Սթոունին և շատ ուրիշների, երգի միջոցով ոչ ասելու մարդկության դեմ կատարված ոճրագործություններին։ Yes,
Գրիգոր Երկչյուրի երաժշտական ճանապարհը սկսվեց իր հայրենիք քաղաքից։ Այդ տարիներին հայրաքաղաքի երաժշտական մթնոլորտը ողողված էր Լեննականի դստեր երգի ելևէջներով։ Լուրային առաջինը նկատեց Աղասի Շաբոյանը։ Մենք Շերամի ակումբ բացարեցինք, հիշում եմ։ Տոնարհասկան ասեմնայի ժամանակ էր, եւ այդ ակումբը ինքը բացեց իր քաղցրանուշ երգով։ Ավարտելով Գյումրու Կարամուրզայի անվան երաժշտական ուսումնարանը, նախքան Երևանի Կոմիտասի անվան պետական կոնսերվատորիա ուսանելը, 1981 թվականին ընդունվում է Գյումրիի պետական մանկավարժական ինստիտուտի երաժշտության բաժինը։ Մեծ ցիրով նա մասնակցում էր մեր պարամունքներին, մեր դասերին, մեր միջոցառումներին։ Մեծ ցիրով նա սովորում էր նաև խմբավարություն, ձայնի դրվազք, երաժշտության տեսություն, երաժշտության պատմություն առարգաները։ Մենք կարողացանք վայելել այդ երգի հմայքը, եւ այդ ժամանակ մենք գիտեինք, որ նա հանճարեղ երգչուհի է դառնալու։ Այդ ազգանվեր իր գործունեությունը կարելի ասել, որ այդ տարիների ձևավորվեց։ Ֆլորա Մարտիրոսյանի մայից 1 տարի անց հայրենի Գյումրիում Շայնյան 6-ը հասցեում, որտեղ մանկության տարիներին բնակվել է սիրված երգչուհին, տեղադրվեց հուշատախտակ։ Հուշատախտակը բացեցին երգչուհու զավակները։ Քանդակի հեղինակ Ֆերդինանդ Արաքելյանը փորձել է իր գործին երաժշտականություն հաղորդել, որպեսզի քանդակին նայելիս անգամ լսելի լինի Ֆլորայի ձայնը։ Գիտեք ինչ, մարդկա, որի անունը տալիս ես, խաղաղվում ես, դա Ֆլորա Մարտիրոսյանն է, որի երգը լսում ես, հանդարտվում ես, խաղաղվում ես եւ բարի անում ես։ Յուրաքանչյուր հայի հյուշերում միշտ վառ կմնա տաղանդաշատ երգչուհու, ծովաստղիկս, իմ հասակը, Դլեի Աման եւ մյուս երգերի անզուգական կատարումները։ Լիդա Այվազյան, Մերի Աղաբաբյան, Երևան Փոստոյան, ԳՊՄ-ի լրագիր։ Տոներն ավելի մոտ են թվում, երբ գալիս է առաջին ձյունը։ Նախորդին տեղացած առաջին փաթիլների հետ մանկավարժականցիները ևս մեկ քայլով մոտեցան ամանորյա երազանքների իրականացմանը։ Մանկավարժականի սպիտակ հակած բակն էլ պատրաստ է տոնական հանդերձանք կրելուն։ Թող առաջին ձյան վերած ուրախությունը կրկնապատկի բոլորիս երանդը դեպի 2014-ը տանող ճանապարհին։ Հիշեցնենք, որ մեր թողարկումները նաև YouTube-ում են, իսկ բլոգում կարող եք թողնել ձեր մեկնաբանությունները, կարծիքներն ու առաջարկները։ Գրեք մեզ, եթե ունեք հետաքրքիր գաղափար և փնտրում եք ասպարեզ այն իրականացնելու համար։ Մենք պատրաստ ենք համագործակցել և օգնել կյանքի կոչել ձեր ծրագրերը։ Հասցեն ամփոփող gpmi.studio.blogspot.com։ Այս թողարկման համար նախատեսել էինք այսքանը, մեզ եթերում սպասեք նաև հաջորդ կիրակից տեսություն։